Ինչ վերաբերվում է վերջի կոնկրետ վերջի ձերբակալություններին, Երևանի քաղաքապետարանը այդ մասով որոշակի մտահոգություններ ունի, որովհետև եթե օրինակի համար դուք ծանոթանաք տվյալ գործով ձերբակալված, կալանավորված կամ կալանքը մասնակի բավարարված մեր գործընկերների փաստաբանների հետ ու իրանցից լսեք, թե այդ մարդիկ ինչի համար են օրինակի համար մեղադրվում ու ինչի են անազատության մեջ կամ այսպես ասած տնային կալանքի, դուք կհասկանաք, դուք ինքներդ եք կհասկանաք, որ ինչ որ մի բան այնպես չի։ Դրա համար ես կարծում եմ, որ ձերբակալությունները Երևանի քաղաքապետարանում, որոնք որ այս կամ այն կերպ միանշանակ չեն ընդունվում, ոչ միայն մեր կողմից, եւ ինչպես նշեցի արդեն այս դեպքում փաստաբանների կողմից, մենք այդտեղ լուրջ խնդիրներ ենք տեսնում։